Bare ți-e și o urcea. Menga-i sura ne lui limon challenge. Bare ți-e și o urcea. Menga-i sura ne care lângă șadă heda cârchir ev normi ban. DIY video t-shirt-neri vără. Ուրեմն DIY-ը ինչ անելու լինելու է մեր լոգոն, որ դուք տեսակ արդեն մեկ լոգո ունենք արդեն, այդ լոգոն լինելու է մայկաների վրա, դրա համար մեր հյուրն է Անժելա Քրեքյանը։ Մենք որոշեցինք 8000 բաժանորդի գաբակցությամբ անենք giveaway եւ տալիս ենք ձեզ։ Մրցույթի հաղթողները լինելու են 2 հոգի, այսինքն կոմենտների միջոցով մենք ընտրելու ենք 2 հոգի կոմենտների միջոցով, դրա համար դուք պետք է այս վիդեոյի տակ շատ կոմենտներ գրեք։ Եվ գրեք, որ բաժանորդագրվել եք Անժելա Քրեքյան ալիքին եւ մեր ալիքին։ Այդ դրանք պետք է նշեք կոմենտում, որ մենք կարողանանք ընտրել հաղթողներին։ Մի քանի օրից նոր վիդեո դուրս գալու Անժելա Քրեքյան ալիքում, դրա համար հենց այսօր գնացեք բաժանորդագրվեք իր ալիքին, որովհետեւ իր ալիքում են հաղթողները հայտարարվելու։ Դե ինչ անցանք վիդեոն նայելու։ SDIY-ի համար մեզ պետք է սպիտակ t-shirt, գդորի վրա նկարելու համար, գդորի վրա նկարելու համար նախատեսված ներգեր, վերցին եւ սպունկ։ Նախ մի քիչ հաստ թուղթը դնում ենք t-shirt-ի մեջ, որպեսզի քույնը մյուս կողմը չանցնի։ Գտնող թղթի վրա նկարելու ենք ծեր ցանկացած պատկերը։ Օրինակ այսօր մենք նկարել ենք Gobros-ի լոգո։ Իսկ հիմա գդրելու ենք այն մասերը, որը հետո սև գույնով նկարելու ենք t-shirt-ի վրա։ Տարամ։ Իսկ հիմա բացելու ենք թուղթը։ Շատ զգուշ։ Եվ կպցնելու ենք մայգային ճիշտ մեջտեղը։ Ամենակարևորը, որ մեջտեղը լինի, դա շատ կարևոր է։ Կպցնում ենք մայգային վրա։ Չմոռանաք կպցնել այս մնացած մասերը, օրինակ play-ին գոճակը, այստեղ B-դարին մեջինը։ Եվ ջեբիդը։ Հիմա ներգրեցնում ենք։ Վերցնում ենք սպունկը, ներգի մեջ դա դախում ենք եւ սկսում ենք ուտել։ Գեր։ Եվ սկսում ենք ներգել։ Թողում ենք 10 րոպե չորանա ու հետո շատ զգուշությամբ անում ենք։ Ու այսինքն շատ զգուշությամբ անում ենք։ Իսկ հիմա սև ներգով։ Նո։ Անժելա։ Հիմա նկարում ենք գոտոշները։ Այս t-shirt-ը եթե լվանանք, իրա վրայի գույները մնալու է թե անցնելու։ Ուրեմն իտե բասեմ։ Հիմա այս t-shirt-ը թողելու ենք մոտավոր մի օր, որպեսզի լավը չորանա։ Մի օր անց արթուկով լավը արթուկում ենք մոտավոր 5 րոպե, որպեսզի գույները ֆիքսվեն։ Այս t-shirt-ը պետք է լվանալ ցերկով կամ մեքենայով 30 ջերմաստիճան տակությամբ։ Փոքր չլվանալ։ Տեսակ
ոնց ստացվեցա մեր առաջին փորձից, բայց մենք արդեն արեցինք երկրորդը, ու տեսնում եք արդեն ինչ լավ է այս մեկը ստացվել։ Ուրեմն ժողովուրդ ջան, մենք երկու հատ ենք տալու ձեզ giveaway-ն անելու։ Եթե հենց դու ուզում ես շահես այս սիրուն t-shirt-ը մեր լոգոյով, ուրեմն պետք է հետևեք օրենքներին։ Իսկ օրենքները հետևյալն են։ Դուք պետք է բաժանորդագրվեք Գոբրոս Ալիքին եւ ամենակարևորը Անժելա Քրքյան Ալիքին, որովհետեւ հաղթողի արդյունքները լինելու է Անժելա Քրքյանի Ալիքում, դրա համար հենց հիմա գնա եւ բաժանորդագրվիր Անժելա Քրքյան Ալիքին, որպեսզի իմանաս դու ես հաղթողը թե ոչ։ Ստեսուս տյուն։ Ժողովուրդ ջան, ստեղ սեղմեք, որպեսզի բաժանորդագրվեք մեր Ալիքին, ստեղ սեղմեք, որ լայք վեր վերջի վիդեոն։